Έχει αφήν, δείτε λόγω, μα κουτσιούνε κοκαμπρί. Այստեղ չարդակում է բարի։ Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, հեքիաթ ֆիլմ բլոգի եթերում սպորտ հաղորդումն է։ Այսօրվա մեր հաղորդման հյուրն է կանադահայ հոկեիստ Սարգիս Սերժ Մելենգիչյանը։ Այսօր սպասվում է շատ հետաքրքիր զրույց, այնպես որ մնացեք մեզ հետ։ Բարև ձեզ, հարգելի Սարգիս, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հաղորդման հրավերը։ Բարև ձեզ, ես էլ եմ շնորհակալ հրավերի համար։ Կասեք, երբ և ինչպես է ստեղծվել հոկեյը։ Հոկեյը ստեղծվել է 1875 թվականին, 1917-ին սկսել է պրոֆեսիոնալ NHL-ը, 4 թիմով սկսված էր, հետո 1945-ին սկսավ լայվ հերուստացույցներու վրա օրիգինալ 6 խումբի՝ Toronto Maple Leafs, Boston Bruins, Montreal Canadiens, Chicago Blackhawks, Detroit Red Wings և New York Rangers ով սկսավ 1945-ի թիվերում։ Եվ մինչև հիմա հոկեյը գա NHL-ը, որ մենք կսենք NHL Կանադայում, և լիքը խումբեր գան և խաղացողներ գան աշխարհի ամեն կողմին։ Եվ մեծ բիլիոն դոլարի բիզնես ստարցել է NHL պրոֆեսիոնալ հոկեյը։ Հետաքրքիր է, հոկեյի կանոնները նման են ֆուտբոլի կանոններին, թե հոկեյը լրիվ այլ կանոնակարգ ունի։ Բաներ մգա, որ մոդ է ֆուտբոլի, բայց բաներ մգա շատ դարբեր է հերույի ֆուտբոլին։ Օրինակ ֆուտբոլի մեջ 11 խաղացող ունի դարբասաբաով միասին, և հոկեյի մեջ 5 խաղացող ունի մի հատ դարբասաբաը։ Ֆուտբոլի մեջ օրենք կա, գալուն գա, մարդ իրար չի գրնար խպել, հոկեի մեջ իրար շատ խպել գա, իրար գրիվնել գա։ Հոկեյը ունի հետաքրքիր կանոններ, օրինակ, պետք է 3 հատ հարձակվող ունենաս, 2 հատ պաշտպան և 1 հատ դարբասաբա։ Չես գրնար փերով մեղումը քաշես վիզեն կամ բանին, կամ չես գրնար քնթագո դափողագոլ թռլա, կավազանով պետով ազան կոտով զարդիլ, ադոր գսեն հայ ստիկենք ու պենալթի են ունենում երկուրով է, հետո ուրիշ պենալթի ալ գա հոկեի մեջ, too many men գսեն, շատ մարդիկ, այսինքն 5 խաղացողից ավել մեկը մտնեն է սարույցի վրա, երկուրով է պենալթի գրնաս ուդել խաղի ժամանակ, հետո խաղի ժամանակ offside գա գավույթ քիծը, քու խումբի խաղացողը չի գրնարակ գավույթ քիծը անցնել թևի գոլ, եթե դափողակը չանցնին է առաջ, այդպես է ձևը, պենալթին բան է, որ քեզի բադիժ գուդա երկուրով է և պետք է նստիս մյուս բանջին վրա, երկուրով են լրանան է, գրնաս հետ խաղի մտնել, հետո երբ որ քու խումբը պենալթի ունենա, այս անգամ մի խաղացող վարես, այսինքն 4 խաղացող 5 խաղացողի թեմ գլա, այս անգամ շանսերը, արիկները դժվար գլան գոլ խփելու։ Ասենք թե 2 խաղացող պենալթի ունենա, կամ ալ ավելի 2-ից, միան 3 խաղացող իրավունք ունես սարույցը բայել։ Պետք է միշտ դոշեն խփես և ուսով խփես, կարաս թեկուս քեդին իջեցնես, բայց եթե անօրինավոր ձևով խփես հոկեյի մեջ, պենալթիի հարց է հատիկա։ Ուշադիր պիտնես պենալթի չուտես, բայց շատ ֆիզիկավես պիտի խաղաս և պիտի փորձես գոլ խփես և միշտ թվով ավելի լաս կանտեմիս խումբը, որ խաղաս, հետո 3 հատ պիրիոդ կա, պիրիոդ, առաջին, երրորդ, 20 րով է, 20, 20, և երրորդ պիրիոդին, երբ որ հավասար լա խաղը, այս անգամ overtime-ի գերտա, overtime-ը այսինքն ավելի ժամանակ, 20 րով է ևս, մինչև մեկը գոլը խպե, բայց ամնայած լիգա, ամեն մեկ լիգա իր օրենք ունի overtime-ի համար։ Դժվար չէ արդյոք միաժամանակ լինել սառույցի վրա և ցուցաբերել ճիշտ խաղ։ Հոկեյի համար պետք է գարինաս լավ գանտնես սառույցի վրա և պետք է գարինաս power skate-ն ես, power skate, այսինքն արագ սահես սառույցի վրա և դարիներով մարզում գուզես ադիմելու, 3 տարեկանի տիվեր պետք է գարինաս սառույցի վրա գանտնել և արագ-արագ վազես սառույցի վրա։ Հոկեյում լինում են վնասվածքներ, և ինչպես են դրանք հաղթահարվում։ Հոկեյի մեջ վնասվածքները շատ շատ են, և հաղթահարելու համար նայած ինչ տեսակ վնասված,
հիմա որքան բարձր մագարտակի լիգա խաս, որքան պրոֆեսիոնալ կամ գիսապրոֆեսիոնալ, վնասվածներ շատ կբադային, նայած ուսի, կամ խուլխի, կամ ուղերի, կամ արմուգի, ես վնասվածներ շատ ունեցրեմ օքեյ մեջ, որովհետև ես բարձր մագարտակներ եւ գիսապրոֆեսիոնալ խաղացել եմ, ուժեղ խաղի, փարփարոս խաղի, շատ զորավոր պետք է լաս եւ պետք է գավառի խաս, որովհետև միշտ իրար խփնում են, երբեմն իրար անօրինավոր ձևով խփնում են, մարդիկ վնասվածներ կստանան, թեգուզ օրենքները լա հոկեյի մեջ։ Հիմա եթե վնասվածը փոքր փամն է, մգանային է կամ անպամը, կրնաս մի շապադեն կամ մեկ երկու օրեն, երբ լավանաս ու գարենաս խաս, բայց երբ որ վնասվածը շատ մեծ է, ոսկորի կոտրված կամ ասենք փամը, նայած բժիշկը ինչ կսե, քանի ամիս չես կարող խաղալ կամ քանի օր մինչև լավանաս նորեն, բայց հոգեը դղամարդավարի խաղի, պարպարոս խաղի, պետք է միշտ ուժեղը լասաս այն մեջ, որ գարենաս լավ խաս։ Պրոֆեսիոնալ և սիրողական հոկեյներն ինչով են իրարից տարբերվում։ Կասեք նաև, թե որ տարիքից այլևս չի թույլատրվում զբաղվել հոկեյով։ Պրոֆեսիոնալ հոկեյը և սիրողական հոկեյը լրիվ դարբեր բան է, որովհետև պրոֆեսիոնալը նայած որ մագարտակին գարենաս խաս, ընդհանրապես պրոֆեսիոնալ խաղացողներ կան, որ իրենք կարում են խաղալ մինչև 40 կամ 45 տարեկան, շատ քիչերը 45 անցել են, որովհետև ալ մգանները կթուլանա և առակությունը ծարուցի վրա էլ կթուլանա մի քիչ, նայած որ թիմը քեզի որքան փող կոնտրակտ դվերեն քեզի, պրոֆեսիոնալը և սիրողականը դարբերվում է շատ, որովհետև հիմա սիրողական հոկեյը որևէ մեկ տարիքի մեջ կարանաս խաղալ, կարաս մինչև 65-70 խաղալ, տարիքով մարդիկ խաղում են սիրողական հոկեյ, որովհետև իրար խփել չի գա, իրար հարկյանք կա, և հոկեյը գրնա առողջական խաղը լալ, եթե սիրողական խաղաս, նայած որքան բանի մեջ ես, շեյպի մեջ, առողջությունը բանգարաս, որևէ մեկ տարիք խաղաս, բայց եթե պրոֆեսիոնալ խաղում ես, նայած որքան զորավոր ես, ուժեղ ես խաղին համար, նայած տարիք, որոշ տարիքի հետո էլ չես կրնա խաղալ, կամ էլ եթե վնասված ես, վիրավորված ես, կրնա վերջը լալ քու խաղից։ Արդյոք հեշտ է լինել թիմային սպորտաձևի խմբի անդամ։ Կոնֆլիկտային իրավիճակներ լինում են, ինչպիսին պետք է լինի մարզիկը թիմային աշխատանքում։ Հոկեյը օրենքով պետք է թիմային խաղը լա և իրար հարկեն և մարզիչին լսեն, իրար հետ հարաբերություն կարևոր բան է, communication, որովհետև այս սպորտի մեջ եթե ուզես հաջողը լալ, թեգուզ պրոֆեսիոնալ մագարտակի խաղաս, թեգուզ եթե չեմպիոնի ֆինալը հասնիս, պետք է թիմային անդամը լալով, պետք է թիմի հետ լավ շփվես, լավ հասկանաս իրար, որովհետև այն խումբերը, այն խաղացողները, որ թիմային իրար հետ լավ չեն հարաբերիր, լավ չեն շփվիր իրար հետ, այդ խումբերը ընդհանրապես հաջող չեն ընդարգամ խաղացողները, դրա համար թույլ խումբ կլամ, որովհետև ամենակարևոր բանն է այս սպորտի մեջ թիմայինը լալ։ Հիմա իմ համար միշտ հեշտ եղեր է թիմային խաղացողը լալ և մարզիչիս լսողը լալ, ուրիշ խաղացողակա միան ինքը իրեն անցը կմտածի, միան ինքը գոլը կփե, բայց ինքը չի մտածի իր խումբը լավը լա և խումբի պես հաղթեն, դրա համար շատ կարևոր է թիմային սպորտի մեջ հարաբերությունը, իրար լսեն, իրար հարկեն, իրար սիրեն և իրար լավ լսեն և մանավապ մարզիչին լսեն ասպալի մեջ, որ հաջող լրաս։ Ինչ տվյալներ և հատկանիշները անհրաժեշտ ունենալ հոկեյով զբաղվելու համար։ Պետք է ֆիզիկապես զորավոր լաս, բոյով լաս նախ, հետո փոքր տարիքից 3 տարեկան կամ 5 տարեկան խաղի սկսես սարույցի վրա, օրը կոնե պետք ունիս 4-5 ժամ սարույցի վրա լաս և առողջ ուտես, ալկոհոլ պետք չէ խմես կամ բաբիրոս պետք չէ ձգես, այս բաները հեռու պետք է մնաս, միշտ առողջ ուտես և առողջական բաներ ունես, միշտ միրգեր և հանճարեղեններ ուտես և շատ պրոտեին ուտես, պրոտեին, միս, ձու, ասանք բաներ,
եւ ադոր վրա էլ աշխարհը մանավանդ որ դեղ հասնիս ֆինանսական բանը շատ կարևոր է ֆինանսը պետք է ունենաս եթե ֆինանսը չունես չես կարա ապրանքները օգեի առնես equipment-ները ուսի համար թեվի համար ոտքի համար որովհետեւ շատ թանկ սպորտ է նախ ասպաներ արդել է հետո սարույցի համար պետք է սարույց վարձես ամեն օր 4-5 ժամ մարզվես եւ բարձր լիգանիլ խաս որ ասված դա մի օր երիտասարդ խաղացող բարձր լիգայի մեջ կամ պրոֆեսիոնալ մագարտակի հասնի աղջիկները կարող են խաղալ տղաների խմբում թե հատուկ խմբեր կան միայն աղջիկների համար կանադայի մեջ օրինակ եթե սիրողական հոկեյը լա առանց իրար խփելով ընկերային այսինքն սիրողական ընդհանրապես աղջիկները խաղում են տղաներու հետ սարույցի վրա որովհետև իրար չեն խփեր չեն ներ իրար հարկելով գտան սիրողական գլինի այդպես բան օրենք չի գա դրա համար բայց երբ որ պրոֆեսիոնալ լիգա գտած կամ բարձր մագարտակի աղջիկները զատ կխան կանադայի մեջ տղաներն ազատ չեմ գիտեր ինչու այդպես է լիգայի օրենքը չեմ ուզեր ոչ մեկին ամբարձել բայց իմ կարծիքով եթե սիրողական է աղջիկները թող խաղան բայց եթե սիրողական չէ բարձր մագարտակի հոկեյ է եւ իրար խփելով խաղա իմ կարծիքով ես կգարձեմ իմ տեսակետով աղջիկները պետք չէ խաղան որովհետեւ աղջիկներու համար նախ եւ առաջ շատ վտանգավոր է որտեւ իրար խփել գապան գա ուրիշ սպորտեր կան որ վնասվածները քիչ են եւ աղջիկներու համար ավելի հարմար է խաղը փոխանակ հոկեյը օրինակ ֆուտբոլը կամ տենիս կամ բադմինտոն հեգուզ լողալ կամ վազել օլիմպիական ասանք բաներ հիմա ASCII-ի գաուագի գարձիկ է իմ գարձիկովս բարձր մագարտակի լիգաներու մեջ աղջիկները բեք չի խան ուղագի դրա համար որ իրենք չի վնասվին որովհետև շատ դղավարի շատ բարբարոս խաղի հոկեյը իմ գարձիկով հարգելի Սարգիս մի փոքր կպատմեք ձեր մասին մինչև քանի տարեկան եք ապրել կանադայում որ տարիքից եք տեղափոխվել հայաստան եւ ինչու արդեն քանի տարի է որ ապրում եք հայաստանում Ես ծնվել եմ եւ մեծացել եմ Կանադա, ծնողս Լիբանանահայեն։ Երբ եկել եմ Հայաստան 2006 թվականին, 19 տարեկան էի նոր եկա Հայաստան, եւ վերջին 10 տարին 2006-ին վեր միշտ գալիս եմ ու գնում եմ Հայաստանին։ Հայաստան 6 ամիս կամ 9 ամիս մնում եմ, հետո Կանադա գնում եմ նոր եմ 6 ամիս, որ աշխատի մի քիչ հետո եկ կամ իմ հայրենիքից մեջ ու լավ ապրեմ, լավ վայելեմ։ Եվ ինչու դպահորվել եմ ես Հայաստան ապրելու եւ ոչ մնալու, որովհետեւ ինձ համար նախ եւ առաջ հայրենիքս է եւ շատ նվիրված եմ իմ հայրենիքիս, իմ հայասկիս եւ ժողովրդիս, որովհետեւ հայրենիքը ինձ համար աշխարհի ավելի թանկ բան չի գա հայրենիքը նախ եւ առաջ հայրենիքս է եւ ինձ համար կարևոր է Երրորդ հերթին եկել եմ որ ես հոկեյ խաղամ այստեղ եւ Հայաստանի հոկեյը մի օր առաջ երթա։ Երբանից եք սկսել զբաղվել հոկեյով եւ որ մակարդակում եք հիմա։ Նաեւ կասեք թե ինչն է ձեզ գրավել հոկեյում, որ այդքան նվիրվել եք այդ սպորտաձևին։ Ես 10 տարեկանի սիվեր խաղցեր եմ հոկեյը Կանադայի մեջ, սաղ կյանքս համարյա։ Մանավանդ որ Կանադայի մեջ շատ-շատերը 3 տարեկանին սկսին հոկեյը, որ ավելի արդյունք ունենան։ 10 տարեկանին սկսել եմ։ Հայրիկս շատ փողզացրել է, որ ես լավ հոկեյիստ դառնամ։ Ինձ օրը 4-5 ժամ power skating-ի մեջ արագության սայլու մեջ դրել է եւ ուրիշ լիգաներու մեջ դրել է։ Եվ լավ արդյունք տվի, որտեղ շատ լավ չանք թափեցի աշխարհեցա հոկեյի վրա։ Սկսա single A խաղալ, հետո double A, triple A, բարձր լիգաներ։ Հետո գամաց, հիմա իմ մագարտակս հոկեյի մեջ, վերջին մի 5 տարին մինչև հիմա, ես գիսա պրոֆեսիոնալ եմ, այսինքն NHL, NHL պրոֆեսիոնալ լիգային 2 կամ 3 աստիճան վար
այդ լիգային, այսինքն գիսա պրոֆեսիոնալապ մագարտակի վրա եմ։ Եվ ինչ դե դպավորել ինձ օքեյ խալը, ախ եվ առաջ չգսիրեի ես սարույցի վրա սահիլ, եվ շատ սահած եմ, որ մը Վահե անունով դղամը, բաբայիս մոդիկ ընկերը, դեսեր է, որ ես միշտ ամենուր սարույցի գերթանգոր և սարույցի վրա սահում եմ, Վահեն որ մնա բաբայիս արծուցեր է, ուզես տղա այդ հոգեի մեջ տնել, ես ալ ուրախություն ես բաբայիս, Yeah, sirim, kuzem kal, ambay manpan, u skesan ked arnel hokey kushkan, u abrantere, u ligay travaynadin yes slab sayk chek kiver, bats ay dorvnei ver ashqavant taperem yev dra amar yes michev ima khavum em u sirarvaz ima sportin. Mich ores, kani haghtanak ek grantsel, yev vor haghtanakn e zes amar amenatanqa. Yes շատ հաղթանակներ ունեցրեմ, շատ չեմպիոներ եմ հոկեի մեջ, և մանավանդ ես 3 անգամ լավակույն խաղացող եմ դրվել եմ հոկեի մեջ, և ամենաթանկ հաղթանակս մի անգամ գիսա պրոֆեսիոնալ, որ խաղացրեմ Ամերիկայի մեջ մրցումի մեջ, ես այնտեղ ամենաթանկ հաղթանակս ոսկի մեդալ, որ շայեցա Կանադայի մի երկրից համար, և բան գիսա պրոֆեսիոնալ լիգայի, և ֆինալի մեջ ամենա լավակույն խաղացողը ընդրվել եմ, այն օրը ես 3 հատ գոլ խփել եմ և լավակույն խաղացողը ընդրվել եմ, երկրորդ լավ հաղթանակս անցած դարի ամառը հունիսի կողմերը, ռուսական լիգամը Հայաստանի մեջ, մեր Երևանի թիմը հոկեի, երբ որ մենք արծաթ մեդալը արինք, ինձ համար մեծ պատիվ էր հայրենիքի համար ընել արի, և մի խաղի մեջ մրցումից, որ 4 գոլ խփերեմ և լավակույն խաղացող ընդրվել եմ, ադա ինձ համար երրորդ ամենալավ հաղթանակը, երրորդն ալ մի քանի օր առաջ հոկեյի ֆինալ էր ռուս թիմի հետ, որ արծաթ մեդալ արել եմ և լավակույն խաղացող ընդրվել եմ և ընդրվել եմ ամենահայրենասեր և ասկասեր, ով նվիրված է իր հայրենիքի համարատ կավատն աստացեր, մադիկա ինձ համար ասունք մեծ հաղթանակ էին, յարի շատ ունիմ դագավին, բայց ինձ համար ամինա հիշադակ բաները ասոնգ էին, և դրա համար ես շարնագում եմ ես սպորտի վրա, և ուզում եմ կծանգանամ ամեն հայ երիտասարդներ ասս սպորտի մեջ գտնենք, ինչպես բոքսը, բարբան և շտանգան մեր հայ դղաները զորավոր են ասակ ֆիզիկական սպորտի մեջ, կծանգանամ իրենք ալ հոկեի մեջ մտնեմ, որովհետև ավելի արդյունք ունենամ։ Կան այնպիսի հոկեիստներ, ում երկրորդ բակում եք կամ ցանկանում եք նմանվել։ Կան մի քանի մհատ, բայց ամեն մեկից տարբեր բանով ուզեմ ես նմանվել, օրինակ Սերգեյ Բերեզինը, ուզեի իր ձևը նմանվել, այսինքն սարույցի վրա արհակությունը, մանավանդ քնթագով ասանք, Doug Gilmore, որ Toronto Maple Leafs-ի կապիտեն է եղել և լավ գոլ խփող է եղել, բայց ինքնա գրվարար էր շատ, ես այդպես գրվարար եմ խաղի հատեն, մեկը իմ խաղացողներուս գտնեի կամ թռնա կամ ալ ինձի բաննեն, ես միշտ այդպես խաղացող եմ, ես միշտ պաշտպան եմ իմ խումբի խաղացողներուս համար և լավ գոլ խփող եմ, լավ սնայպեր եմ։ Եվ Ալեքս Օվեչկին, ռուս խաղացողը, սիրեմ իրեն նմանվել, ոչ թե միան ինքը կապիտենն է Washington Capitals-ին և Championship-ը արել է NHL-ի, ինքը ամենալավակույն խաղացողն է և գոլ խփողն է, և ալ ինքը ուժեղ ֆիզիկական գրվարար է, ես ուզում եմ իրեն նմանվել ավելի ճիշտ ասեմ, բայց ես ալ ես կսիրեմ նախապես ես ինձին կսլամ խաղի մեջ, և ես կգարձեմ ամեն հոկեյիս պետք է ինքն իր անձնավորությունը ունենա, իր բնավորությունը։ Հարգելի Սարգիս, շնորհակալություն հետաքրքիր և ուսանելի զրույցի համար։ Խնդրեմ, և ես ավ շատ շնորհակալ եմ, ասիկա ինձի համար մեծ պատիվ էր և մեծ հաջունք էր ձեզի ծանոթանալ այս արծաթ զրույցին, և մի բան լավ ցնեմ, ուզեմ ես լավ խորհուրդ տամ երեխեքին, Հայաստանի և ամեն երեխաներու հայ ժողովրդին, միշտ քորձը ստեղծեք, լավ բաներն եք ձեր հայացքին համար ընդանիք են զատ, և միշտ նվիրված եղեք իմ նման հայրենիքի համար, ես որ Կանադային եկեր եմ բան, և երեխեք ջան թուգեք մեր հաջորդ սերունդը ավական հ
Հայաստանի, լավ գործեր արեք, մի ծկվիք, ձեր աշխը մի վաճարեք, ուժեղ եղեք, ասանք տասի բով, որովհետև վերջը վերջո մենք նահապետական աշխ ենք և հայրենասեր աշխ ենք և 5-10,000 դարվա բակություն ունենք։ Եվ երեք բան հիշեցեք, Հայաստան, հայություն, հայրենիք, որ մեր առաջին principle նրանց վրա պետք է մենք կենտրոնանանք։ Սիրելի հեռուստադիտողներ, Հեքիաթ ֆիլմ բլոգի եթերում սպոտ հաղորդումն էր։ Այսօր ունեցանք շատ հետաքրքիր զրույց կանադահայ հոկեյիստ Սարգիս Սերմենգիչյանի հետ։ Հետևեք մեր հետագա թողարկումներին, կհանդիպենք։